Նինոծմինդայում գործող «Դինամո Թբիլիսի» ֆուտբոլային ակումբի մասնաճյուղի մարզիկները սկսել են ակտիվ պարապմունքները՝ նախապատրաստվելով առաջիկա մրցումներին։ Ամենօրյա մարզումները անցկացվում են բարձր ինտենսիվությամբ, մեծ ուշադրություն դարձնելով թե՛ ֆիզիկական պատրաստվածությանը, թե՛ խաղային մտածողության զարգացմանը։ Երիտասարդ ֆուտբոլիստները լի են եռանդով և վճռականությամբ լավագույն արդյունքներ գրանցելու համար։ Ավելի հստակ տեղեկություն ստացանք մարզիչ Հովհաննես Մոսոյանից։ Տարիքային ֆուտբոլի պարապմունքներ են Դինամո Թիլվիզին։ Ունիմ 16-17 թևեր, ունիմ 15-14 թևեր։ Երկուսը հունիսի կեսերուն երևի, տոշնի օրը չգիտեմ, մասնակցենք ֆեստիվալի, հələ տեղն է չէ որոշված, օրերը մոտենան մեզի կսեն։ Պարապմունքները շատ լավ կերթան, տղեկ շատ լավ առաջ են եկել։ Հույս ունենք, որ իրենց լավ վախտը ֆեստիվալի վախտն է, երբ որ իրենց նկատեն կը Թիլվիզու ու հրավիրեն կը Թիլվիզ։ Փառք Աստծու, որ սաղ լավ վերջանա ու իմ տղոցս քանի հոգի այնին կամ ավելի ցանկալի կլինի, սաղ կամանդով այնեինք, որ զարմացնեինք սաղ։